Բարև ձեզ, սկսում ենք շրջապատկեր շարժքի հերթական զրույցը ու այսօր կխոսենք մասնավորեսման կամ այսպես կոչված ունեզրգման գործընթացից, որը շատ լայն թեմա է, իրականում դա Հայաստանում շատ ոլորտների է առնչվել, սկսած ուրեմն հողերի մասնավորեցում, ընդերքի մասնավորեցում, ընդերքի շահագործման իրավունքների մասնավորեցում, ջրային պաշարների օգտագործման մասնավորեցում, հիդրոկայանների եւ այլն եւ բազմաթիվ այլ ոլորտներ։ Բայց այսօր կոնկրետ խոսենք լեռնահանքային արդյունաբերության ձեռնարկությունների մասնավորեցման մասին, այդ գործընթացի ընթացքում տեղի ունեցած շատ կասկածելի գործարքների, ինչու՞ չէ ուղղակի եւ անուղղակի կոռուպցիոն կասկածելի տարբեր գործարքների մասին։ Մինչև սկսելու ուղղակի կարճ ներկայացնեմ, որ Հայաստանը լինելով երիտասարդ լեռնային երկիր, ինքը ունի իր ընդերքում պարփակված բազմաթիվ մետաղական եւ ոչ մետաղական հանքավայրեր։ Այդ հանքավայրերի մեծ մասը դարեր շարունակ հայտնի են եղել, բայց վերջին 100 տարում է, որ եղել է շատ ավելի ինտենսիվ ուսումնասիրում եւ շահագործում, հատկապես սովետական միության տարիների ընթացքում։ Եվ այդ ընթացքում բազմաթիվ նոր մետաղական հանքավայրեր են ուսումնասիրվել, եւ այդ մետաղական հանքավայրերի ուսումնասիրման արդյունքում սկսել են որոշակի շահագործման գործընթացներ, ու այդ շահագործումը նաեւ բերել է նոր բնակավայրերի ձևավորման Հայաստանում, ինչպես նաեւ արդեն գոյություն ունեցող որոշակի բնակավայրերի, քաղաքների կամ այլ բնակավայրերի զարգացման որպես հանքարդյունաբերական քաղաքներ։ Նոր օրինակներով ասեմ, որպեսզի պարզ լինի, ասենք Քաջարանը, Կապանը, Ագարակը, հա՞, Սոտկը, Ալավերդին, Շամլուղը, դրանց մեծ մասը ընդհանրապես ձևավորվել են որպես նոր քաղաքներ, հենց կոնկրետ լեռնահանքային արդյունաբերական ձեռնարկությունների սպասարկելու համար, իսկ մի մասն էլ ընդլայնվել, ավելի խոշորացել են հենց այդ գործընթացի արդյունքում։ Բնականաբար սովետական միության տարիներին այդ ձեռնարկությունները համաժողովրդական սեփականություն են, այսպես ասած, եւ պետությունը ինքն էր բաշխում դրա եկամուտները։ Այդ գործընթացը եւ այդ վիճակը շարունակվեց նաեւ ուրեմն անկախությունից հետո մինչեւ մոտավորապես մինչեւ 90-ականների վերջը։ Ու 90-ականների վերջից սկսվեց մի գործընթաց, որի արդյունքում պետությունը ըստ էության հրաժարվեց ամբողջովին իր մասնակցությունից ընդերքի պաշարների շահագործման բնագավառում։ Դա վերաբերում է եւ մետաղական հանքահանմանը եւ ոչ մետաղական, բայց մենք այսօր կխոսենք հիմնականում մետաղական հանքահանման մասին։ Եվ ինչպես նշեցի, այդ գործընթացում բազմաթիվ կասկածելի հարցեր կան, որի մասին մենք այսօր կխոսենք ու ընդհանուր պատկերը միած սկզբից ներկայացնենք, հետո երևի մասնավոր դեպքերով կասենք, աննան հիմա մի երկու բան կասի ընդհանուր պատկերի մասին, այդ մասնավորեցման ընդհանուր գործընթացի մասին։ Մինչև մասնավորեցման ընդհանուր գործընթացին անդրադառնալը, մի քիչ փիլիսոփայական կարող է հնչի, բայց կարևոր հարց եմ ուզում բարձրացնել. ինչ լեզու ենք մենք օգտագործում եւ ինչպես ենք անվանում երևույթներ եւ իրեր առարկաներ։ Այսինքն, այս համատեքստում, երբ մենք խոսում ենք հողի, ջրի, ընդերքի, օդի նույնիսկ հա մասին, հաճախ ասվում է, օգտագործվում է պաշար բառը, այսինքն այնպիսի տպավորություն է, որ հողը պաշար է, բնական ջուրը բնական պաշար է, կամ ռեսուրս։ Եվ այս լեզվա մտածողությունը ինքը իրականում հստակ տնտեսական վերաբերմունք է իրանից ներկայացնում, այսինքն եթե մենք հողը չենք ընկալում իբրև էկոհամակարգ, ջուրը չենք ընկալում իբրև անտառը, չենք ընկալում իբրև էկոհամակարգ, եւ նույնիսկ ինքը ընդերք, այսինքն այն ամբողջ ապարային կառուցվածքով ինչ որ մի բան է, հա, զանգվածը, որը գոյություն ունի, որը թերևս էկոհամակարգ չի, բայց ինքը ինչ որ ձևով շատ ուղիղ ձևով կապված է գործող ակտիվ էկոհամակարգերի հետ, ուրեմն մենք վերաբերվում ենք այս իմ բարերով, հա, իմ հայեցողությամբ էկոհամակարգերին վերաբերվում ենք իբրև պաշար, ռեսուրս եւ հետեւաբար ունեցվածք։ Եվ այդտեղից հարցը առաջանում, այդ ունեցվածքը ո՞մն է։ Ես ի սկզբանե դա հարցականի տակ եմ ուզում դնել, այսինքն մեզ համար շատ կարևոր է մանավանդ այն քրիտիկական կետին, որ մենք հասել ենք եւ երկրագնդի մակարդակում եւ առավել եւս Հայաստանի մակարդակում քրիտիկական կետի ենք հասել այն իմաստով, թե ինչքան կարող ենք մենք շահագործել այն ինչ իրական էկոհամակարգա, բայց մեր համար ռեսուրս է։ Մենք պիտի նաեւ կարողանանք այդ լեզվամտածողությունը փոխել, որպեսզի քաղաքականությունն էլ փոխվի։ Բայց եթե
շարունակելու համար այդ զրույցը ընդունենք, որ ընդերքը ինքը ունեցվածքի է եւ սեփականություն, ապա այն գործընթացները, որոնք 90-ականներից հետո սկսվեցին, անվանվելով տնտեսության ազատականացում, այսինքն ազատ շուկայի ստեղծում, հետևաբար, որի դրա համար անհրաժեշտ էր պետությունից դուրս բերել, հա, մասնավոր հատվածը, եւ դա իրենք անվանեցին մասնավորեցում։ Ինձ համար էլի լեզվական հարցը շատ կարևոր է, որովհետև սա ոչ թե պարզապես մասնավորեցում է, այլ ռեսուրսների, տվյալ դեպքում ունեցվածքային ռեսուրսների վերաբաշխում, եւ ինչպես ժամանակին բոլշևիկյան հեղափոխության ժամանակ տեղի ունեցավ այդ բռնի վերաբաշխումը հարստության եւ ունեցվածքի, այնպես էլ ես գնահատում եմ, որ 90-ականների մասնավորեցման գործընթացն է եղել միանշանակ ձևով բռնի, այսինքն հանրային ունեցվածքը բռնի կերպով վերաբաշխվել է, որի արդյունքում առաջացել են նոր տեսակի շերտեր, տնտեսական էլիտար շերտեր, եւ ամենայուղոտ պատառը այս գործընթացում իհարկե պատկանել է ընդերքին։ Շատ կարևոր է իհարկե այստեղ պարզաբանել, որ դեռևս, հա, այսքան չաչրկված տարբեր նա սահմանադրություններ անցկացնելուց հետո, հա, դեռևս ընդերքը սկզբում անկախության հռչակագրով եւ առաջին սահմանադրությամբ համարվում էր ժողովրդի սեփականություն, եւ հետեւաբար ինչ են անում, իրենք ասում են ժողովրդի սեփականությունն, բայց մենք այսինչքան տարով տալիս ենք ինչ-որ մեկին, հա, այսինքն կառավարությունը որոշում ոնց օգտագործել ժողովրդի սեփականությունը կամ ու տարով օգտագործում, այսինքն այսպես ասած հանձնում ենք, ոչ թե 100%-ով անվերջ անժամկետ ձևով օտարում է, ինչպես օտարում է օրինակ գործարանները կամ այդպիսի գույքը, այլ բուն ինքը հանքավայրը որպես, հա, ունեցված ինքը ժամանակավոր օգտագործման է հանձնում կամ շահագործման է հանձնում։ Տարիների ընթացքում սահմանադրությունների փոփոխությունների արդյունքում ժողովրդի սեփականությունը վերածվեց պետության սեփականության, հայտնի է, թե այդ շարժառիչները ինչպիսին են, որ հնարավոր լինի անընդհատ այդ իրավական խաղի մեջ գործողությունները արդարացնել եւ պատասխանատվությունից խուսափել։ Այդուհանդերձ միանշանակ կարելի է պնդել, որ եթե այդ շահագործման կամ օգտագործման մեջ հանրային մասնակցություն չկա, դա բացարձակապես մասնավորի կողմից է տեղի ունենում, կրկին պնդում կարելի է անել, եւ ես վստահաբար տանում, որ դա ունեզրկում է, դա իսկականից թալանի ձև է։ Եվ շատ կարևոր է հասկանալ, ոնց է այդ ամեն ինչը սկսվել, այսինքն որ թվականից եւ ինչ ազդեցությունների ներքո, եւ ի վերջո ինչի ահանգեցնում է ամեն ինչը։ Մանավանդ օրինակ նախորդ հաղորդման ժամանակ ես ու Սոֆյան քննարկում էինք շատ հզոր ինստիտուցիաների թեման, որոնք ունեն իշխանություն, այսինքն իրենք կրում են հստակ, ուրեմն ուժ, որը անընդհատ ազդում է որոշումների վրա, այսպես ասած։ Ինքն էլ որոշում է կայացնում հաճախ։ Եվ մենք հենց դա ենք ասում, որ ընդհանրապես քննարկումները, թեմաների վերլուծությունները պետք է նաև այդ բազմակողմ լայն պերսպեկտիվան ունենան։ Եվ փաստորեն, եթե համարենք A, որ վիճարկելի է ռեսուրս բարը օգտագործումը, եւ B, նույնիսկ եթե օգտագործում ենք, ապա դա ունեզրկում է, ուրեմն կարելի է նաեւ շարունակել խոսել այդ գործընթացների այդ պրիզմայով, հա, մասին, քանի հենց ինքնին հանքավայր եւ այդ հանքավայրերին կից ինֆրաստրուկտուրային ենթակառուցվածքային հսկա, ուրեմն ունեցվածք եւ գույք, ինչպես օտարվեց եւ ում օտարվեց եւ մինչ օրս ինչպես է այդ գործընթացը գնում։ Դե նայեք, փաստորեն մոտապես երևի այդ նախանշանները, որ արդեն հասել ենք նաեւ լեռնահանքային ձեռնարկություններին, երևի 95-96 թվականներից արդեն զգացվում էին։ 97 թվականին ընդունվեց սեփականաշնորման մասին օրենքը, մինչև այդ սեփականաշնորումը կատարվում էր տարբեր այնց հատվածական ձևերով, բայց մասնագիտական նյութերը էին նայում երեկոյան, եւ մինչև 96-97 թվականը մասնավորեցվել էր միջին չափի ձեռնարկությունների մինչև 70%-ը։
Իս խոշորներին էլ որ ոնց որ ձերք չէին տվել մինչև այդ պահը, բայց արդեն 95-96 թվականին արդեն սկսվեցին նախանշանները ու երևի քո ասած հենց այդ չերևացող որոշում կայացնողների եւ չագերտավոր իշխանություն կրողների նաեւ ազդեցության ներքո, որ նաեւ պետք է ընդերքի հարցը լուծվի եւ դա նույնպես պետք է վերադառնա մասնավորի բաժին, այսպես ասած, հա, եւ միշտ այդ բացի մյուս հիմնավորումներից միշտ բերվել է, հիմա էլ շարունակվում է բերվել այդ հիմնավորումը, թե պետությունը միշտ վատ կառավարող է, որովհետեւ այդ փորձը միշտ մենք տեսել ենք, չգիտես ինչի սովետական փորձ են միշտ բերում, այո, սովետական հետևանք է, հա, ասում են, դրա համար պետք է տալ մասնավորին, որովհետեւ մասնավորը ավելի շատ է մտածում եւ այն եւ այլն։ Հիմա դա ուրիշ քննարկման թեմա է, ասես ասած, մենք ոնց որ դրա մեջ չեն կարող շատ դնել, նաեւ շատ պատճառ այդ հետևանքային կապերն էլ հիմա չեն կարող վերցնել, ուղղակի մի երկու կարճ բան ամեն դեպքում ասենք, ոնց է տեղի ունեցել գործընթացը, ու սկսենք օրինակ Սոտկի եւ Մեղրաձորի հանքավայրերի մի փոքր պատմությունից, որոնք ամբողջովին պետական սեփականությունն էին սովետական միության ժամանակ, հետագայում ուրեմն եւ նաեւ Արարատի ոսկու գործման ֆաբրիկան, ինչպես նաեւ Սևան շորժա Սոտ երկաթուղին, ամբողջովին դա հայ ոսկի պետական ձեռնարկության կազմի մեջ էր մտնում եւ իրականում իրենք էին բանում։ Հիմա ինչու էին իրանք ցախողում կամ վատ անում այդ գործնեությունը, դա ուրիշ հարց է, ուրիշ քննարկման թեմա է, բայց ամեն դեպքում 96 թվականին սկսվեց արդեն հայ ոսկի պետական ձեռնարկության, այսպես ասած, քայքայման գործընթացը եւ առաջի քայլը դա բանն էր, որ ուրեմն Global Gold ամերիկյան ընկերության հետ միասին պայմանագիր կնքվեց, որ Արարատի Պոչամբարի 12 միլիոն տոննա թափոնակույտերից միջից ոսկի վերամշակել, ընդ որում էստեղ նշենք, որ այդ ընկերության Global Gold-ի հիմնադիրը եւ գլխավոր տնօրենը Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձությունների խորհրդի համանախագահ Վան Գրիգորյանն էր, որը այդ առաջին ծիզերնակներից մեկն էր Սպյուրկահայ, որը որ շատ ակտիվ սկսեց մասնակցություն ունենալ այդ գործընթացներին։ Շահանակես Սոտկի մասին անպայման, բայց այստեղ ընդհատելով շատ կարևոր է ասել, որ ամբողջ անկախության այս պրոցեսի եւ հատկապես ունես զրկման պրոցեսի ընթացքում մեծ մասնակցություն է ունեցել հայկական Սփյուռքը, այսինքն մենք ոչ միայն պիտի քննադատաբար վերաբերենք այս հարցը, ասեն Սփյուռքի որոշակի դրամական պաշարների տիրապետող անձին։ Այո, ուղղակի ընդունված է նաև էլիսենս ամբողջ երկրագնդով ցակուցրիվ մի ոչ ունիտար, հա, երևույթ ունիտար բարի մեջ ներառելով ասել, դրա համար տենց է ցի եւ շատ կարեւոր դիտողություն է, այսինքն այն ինչ Հայաստանում անքննադատաբար օգտագործվում է իբրև հայ ժողովրդի միասնություն կամ բան, իրականում միֆ է այն իմաստով, որ ցակուցրիվ եղած մարդիկ են, որոնք տարբեր ուրեմն իրավասությունների տակ քաղաքացիություններ ունեցող մարդիկ եւ շատ տարբեր շահեր։ Այդուհանդերձ Սփյուռքի ներկայացիչներ եւ մասնավորապես նրանք, որոնք Հայաստանը դիտարկել են իբրև նոր տարածք, հա, այսինքն սա եւ ունեցված կապիտալ ձեռք բերելու նոր տարածք եւ ռեսուրս տանելու նոր տարածք, այսպես ասած, եւ այսպես ասած փող աշխատելու, որտեղ կարելի է այսպես ասած ներդրում անել, այսինքն վերցնել այնտեղ ինչ որ գույք եւ այլն, եւ այդտեղ փող աշխատել։ Իսկ Վան Գրիգորյանի անունը շատ ուշագրավ է, որովհետեւ փաստորեն ներգրաված լինելով այդ հայ դատի հարցի մեջ, այսինքն ունենալով առելի մեծ հեղինակություն եւ բնականաբար նաեւ կապեր Վաշինգտոնում, սա պատահական մարդ չի, էլի, որը առաջինն է, որ Հայաստանի հանքերի վրա ձեռք է դնում, անշուշտ մենք հետո էլի կխոսենք, որ Սոտկի հանքը, որ իր մոտ փակվեց, հետո ուրիշ հանքի անցավ, դրա մասին կասեմ։ Ու բաստոն ինչ ստացվեց, որ այդ գործնությունը այդ ձևել հետո տեղեկություն չկա, չիրականացվեց ըստ էության այդ Պոչամբարի վերամշակման գործունեությունը, եւ հետո 98 թվականին արդեն ստացվեց նոր ընկերություն, որի միջոցով 50-50% բաժնի մասով այդ հայ հնդկական համատեղ ձեռնարկության անվան տակ այդ ամբողջ համակարգը բաժանվեց հայ ոսկին, այսպես ասած, իսկ հետո արդեն ուրեմն 2002 թվականին այդ հնդկական ընկերությունը First Dynasty Mines Armenia-ի անունը 3.5 միլիոն ԱՄՆ դոլար էր, 50%-ը մնացած 50%-ը էլ ինքը ձեռք բերեց, եւ ամբողջովին ըստ էության հայ ոսկին մասնավորեցվեց, եւ այդ ամբողջ ունեցվածքի եւ ամբողջ հանքերի շահագործման իրավունքը անցավ այդ ընկերությանը։ Նաև կան բազմաթիվ ուրեմն
Հիմքում հայոսկու գլխավոր ինժիներ Գագիկ Պետրոսյանը պնդում է, որ մեծ մասնակցություն ունեցել նախկին ուրեմն պաշտպանության նախարար, ապա հետագայում վարչապետ Վազգեն Սարգսյանի եղբայրները, այսինքն այդ գործընթացը իրականացնելու մեջ։ Այս գործընթացը, այսինքն մենք խոսում ենք եւ ուրեմն լիցենզիայի ձեռքբերման մասին, բայց նաեւ այդ հսկայական ինֆրաստրուկտուրայի մասին ապրելի։ Արդյոք հստակ ինչ-որ փաստը թղթերի հիման վրա է դարվել, օրինակ պետությունը ուներ տեսլական, որ եթե մասնավորեցվի այսինչ հանքը կամ այսինչ գործարան, այսինչ ֆաբրիկան, բնականաբար իրենք ունեն ներդրումներ ներգրավելու նպատակ, բայց արդյոք կա ինչ-որ հստակ փաստաթուղթ, հստակ ցուցանիշներով, թե կոնկրետ ինչ, ասենք, ցուցանիշներով աճի պետքա դա բերի, ինչի պիտի հանգեցնի եւ ինչ պարտավորություններ կան։ Ճիշտ ասած, կոնկրետ Սոտկի եւ Մեղրաձորի դեպքում մենք չենք կարողացել դա գտնել, կարող է ինքը կա իրականում, բայց հանդեպս այդ բաց աղբյուրներից այդ փնտրելու արդյունքում մենք դա չենք կարողացել գտնել հստակ, կա արդյոք այդ քո ասած փաստաթուղթը կամ այդ տեսլականը կամ գրված այդ պլանը, հա, բիզնես պլանը, թե ինչ արդյունք ենք մենք սպասում կամ ինչ արդյունք ունենք ստանալու։ Երկրորդ խնդիր է այդտեղից բխողայինը, որ ոչինչ չի արվել գոնե շուկայական տնտեսության տրամաբանությամբ մրցույթի իմաստով, օրինակ մրցույթներ, համապատասխան տենդերներ հայտարարվել են, որ դրանց հիման վրա իրենք ընտրեին լավագույն, հա, պայմաններ առաջարկողին։ Եվ դրանից բխող երրորդ ամենակարևոր պնդումը, որ հիմա ուզում եմ անեմ, այն է, որ մանավանդ 18 թվականից հետո, հա, հնարավոր չի եղել հետ գնալ եւ արխիվները բացահայտել եւ այստեղ ուզում եմ մեջ բերել Transparency International-ի կազմակերպած միջոցառում պրեզենտացիա հենց հանրային գույքի մասնավորեցման թեմայով, միջալուց շատ կարևոր զեկույց պատրաստվել այդ աշխատանքի արդյունքում, որի ժամանակ պետական պաշտոնյան, այսինքն պետական գույքի կոմիտեի ղեկավարը այդ ժամանակ նշում էր, որ նույնիսկ կոմիտեի ներսում, հա, արխիվները պահպանված չեն մինչև 2008 թվականը, եւ այստեղ շատ կարևորը նշել, ով էր պատասխանատու 98-ից մինչև 2008 Հայաստանում պետական գույքի մասնավորեցման համար, շատ կոնկրետ մարդ էր պատասխանատու։ Այո, դե մենք որ ես մի քանի օրինակը հիմա բերենք, այդ հարցը նորից կառաջանա, թե հիմա մենք ո՞նց հասկանանք եւ արդյոք կարողանանք մենք վերականգնել այդ պատկերը եւ այդ ամբողջ գործընթացների շխտան, հա, այսպես ասած, որտեղ ակնհայտ է, որ դա ուղղակի չի արվել եւ բոլոր գործընթացները նույն տրամաբանության մեջ են արվել, այսինքն գտնվել է մի ինչ-որ, այսպես ասած, հիմիկվա տերմինոլոգիա fake ընկերություն, որը ժամանակավոր վերցրել է այդ ինչ-որ բան, հետո դա հայտնվել է վերաբաշխվել, այլ չէ, կոնկրետ Սոտկի դեպքում արդյունքում այդ ամենը վերաբաշխվեց ռուսական Geopromine Gold ընկերությանը, հետո հանձնվեց այդ ամեն ինչը, վաճառվեց եւ որի ռեգավար կազմ եւ սեփականատերը շատ ծերտ հարաբերություններ ունեն Ռուսաստանի կառավարական շրջանակների հետ։ Իսկ այդ ընկերությունը ավելի կոնկրետ արի խոսեն կառավարական շրջանակներից, կոնկրետ Սբերբանկն է, որը ոչ էլ ֆինանսավորում։ Ինչի՞ է մյուսները, ասկնա, բարձր որ շրջանակների այդ ամենաբարձր մագարտակի շրջանակների հետ կապված մարտիկ են, ու դա առանձին հետաքննություն կա, կարելի է կարդալ, ու էլի ինչ որ օֆշորային գոտում գրվածած ընկերություններ Կիպրոսում եւ Բրիտանական Վիրջինյան կղզիներում, այսինքն պատկերը նույնն է։ Հիմի դրա համար այս հերթով ուզում եմ ասեմ կարճ-կարճ այդ յուրաքանչյուր ձեռնարկության մասին, որովհետեւ մենք պատկերը մի հատ sense ունենանք, հետո արդեն բան անենք, մի հատ իմի բերենք, հա։ Մի բան եմ ուզում միջև դու սկսես ասել, որովհետև նշեցիր, որ այդ հիմնավորվում էր թե իբր պետական որպես հիմնարկ ինքը արդյունավետ չի գործում, բայց ուզում եմ հենց Սոտկի վրա կանգնած դեռ վիճակում հիշատակել, ուրեմն Սոտկի երկարամյա, հա, սովետական շրջանից երկարամյա տնօրեն էր Հակոբյան Հրանուշենց դինաստիայի կարկառուն մի ուրիշ ներկայացուցիչ, եղբայրը, Կոհինի Հակոբյանը, հա,
Corin Hakopian, ուրեմն այս մարդը, եթե որպես գործարանի եւ այդ հանքավայրի այդ ամբողջ համալիրի տնորեն, եթե ինքը արդյունավետ կառավարում չէր կարող իրականացնել, այս մարդը ընդհանրապես պետքա, այսպես ասած, այդ ոլորտի կառավարման հետ կապված պետական պաշտոններ էլ չզբաղեցներ, բայց ինչ է ստացվել, որ Սոտքի այս հանքավայրի մասնավորությունից հետո Կորյուն Հակոբյանը տարիներ շարունակ զբաղեցրել է ուրեմն այդ ոլորտին վերաբերող, այսինքն այո, ընդերքի պաշարների տրամադրման գործակալության տնորեն, համապատասխան, չգիտեմ, կարող է տեսչությունում էլ աղել, բայց այդ ոլորտի հավերժ պաշտոններ է զբաղեցրել, այսինքն եթե այդ մարդը չէր կարող այնտեղ արդյունավետ բանանը, ուրեմն ինքը չէր կարող նաև արդյունավետ ընդերքի այսպես տրամադրման գործակալությունը վարել։ Ուզում ասեմ, շատ այդ երկակի ստանդարտները շատ վտանգավոր են, եւ նաեւ այդ ինքը այդ մարդն էլ, հա, իր երկակի ստանդարտներ հանդիսացող ելույթներով է հայտնի, դրա մասին կարող ենք առանձին ասել, բայց ուզում եմ ասել, որ ուրեմն նաև այս ընթացքում, երբ որ ունես զրկումը տեղի ունեցել, հին մարդիկ անցնենք Զանգեզուրին, որտեղ մենք գիտենք Մաքսիմ Հակոբյանի անունը, հա, սովետական տարիներից այդ նույն կոմբինատի տնորեն, բայց հետո սեփականատեր է դարձել, այսինքն մենք կարող ենք նաև պնդել, որ այս ունես զրկման գործընթացում նախքին պաշտոն ունեցողները, տվյալ հանքարյուն կամ ֆաբրիկաներում պաշտոններ ունեցողները միանգամից թաթները ձեռքներն են գցել։ Այո, դե բնական է, հա, հիմի կարճ ուղղակի ասեմ, որ որպեսի պատկերը մի քիչ ընդհանրական պարզ լինի, ագարագի պղնձանոտային կոմբինատը, որը 1963 թվականին է ստեղծվել ու ագարագի հանքավարն է շահագործում, ինքը 2004 թվականի մարտի 11-ի կառավարության որոշումով մասնավորեցվեց ընդհանրը 600,000 ԱՄՆ դոլարով։ Ինչի ես ասում ընդհանրը, դա ինչի է պրոբլեմ ընդհանրը, կարար ավելելներ։ Գինը ըստ էության երևի կարևոր չի, բայց այդ 600,000-ը առավելևս հետ ոչ հետաքրքիր, այլ մտածելու տեղի է տալիս, թե ասենք այդ ձեռնարկությունը արդյոք այդքան ան գործունակ էր, այսպես ասած, որ իրան պետք էր 600,000 ամն դոլարով վաճարել ինչ որ կոմսապ անվանումով ընկերությանը, ամերիկյան ներգայացվող, որի վերաբերյալ ոչ մի տվյալ մենք այդպես էլ չկարողացանք գտնել համացանցում։ Մենք ասում ենք ինչ որ, բայց այդ ժամանակվա մամուլի հրապարակումներում, պետք կառավարության բաներում, որ իրենք պրես ռիլիզներ են, աշխարհի ամենահայտնի լավագույն բարձրագույն ստանդարտներով աշխատող ամերիկյան ընկերություն, երբ որ իսկականից նա նույնիսկ գոյություն չունի, այսինքն համարյա մոտենում ենք Լիդիանի պատմությանը, երբ որ նոր ստեղծված ընկերությունն է, լրիվ նոր գրանցված, բայց անը դնում են միջազգային կազմակերպություն, լավագույն պրակտիկայով աշխատող, երբ որ կյանքում չի էլ աշխատել։ Այո, հիմա ես նույն պատմությունն ու ինչ ասացում, այդ 600,000 դոլարով իրանք մասնավորեցնում են ու գրում են այդ թղթերի մեջ պետական, որ 2 տարվա ընթացքում պետք է 3.5 միլիոն դոլարի ներդրում կատարի եւ այնը, հետո բնականաբար դա չի արվում, չի իրականացվում, հետո մի 2-3 տարի հետո այդ ձեռնարկությունը անցնում է նույնիսկ ռուսական Geopromining Gold ընկերությանը, այսինքն էլի սխեման նույնն է, այսինքն այնքան բարդ սխեմա է։ Եվ մի հատ ուրիշ կարևոր բան էլ եմ ուզում այստեղ հիշացնեմ, որ երբ որ Հայաստանում անդադ ներկայացնում են նաև արևմտյան, հա, այսպես ասած, կապիտալի ներգրավման կարևորությունը, անընդհատ ասում են, գիտեք ինչ, մենք պետքա դիվերսիֆիկացնենք մեր տնտեսության եւ նաև այդ ներդրողների, հա, ոլորտը, իրականում դա միֆ այն իմաստով, որ դե ֆակտո, ուրեմն, տարբեր օֆշորային գոտիներում ներկայացնել իբրև, հա, արևմտյան կապիտալ, վերջում մենք գալիս ենք հանգում ենք, որ ոչ էլ ամերիկյան արևմտյան էր, դա գալիս է հելի նույն ռուսական, այսինքն այն քաղաքականությունները, որոնք մանավանդ, հա, գլոբալ ֆինանսական հաստատությունների ճնշման արդյունքում լինում են, այս նույն ունեզրկման գործընթացը, դա եղել է համաշխարհային բանկի, առյուծի միջազգային հիմնադրամի քաղաքականությունների արդյունքում, իրականում վերջում ոչ ամերիկյան, ոչ էլ մասնավորապես օրինակ ֆրանսիական է գնում, այլ հաջորդ օրինակ է դրա մասը։ Ռուսական։ Ասում ենք հաջորդին, Կապանի լեռնահարսուցիչ կոմբինատը, որը Շահումյանի ոսկի բազմամետաղային հանքավայրն է շահագործում, դա վաճառվեց 2002 թվականին։ Փաստաթղթերում Քոչարյանի կողմից, էլի։ Դե բնական է, ես այն շուտ խոսում եք եղել է ամբողջը Քոչարյանի տարիներին։ Փաստաթղթերում կառավարության որոշման մեջ նշված է, որ 100% բաժնի տոմսերի համար պետությունը շվեյցարական Դենո ընկերությունից ստանալու է 1.25 միլիոն ԱՄՆ դոլար, որը պետք է
փակվեր, նաև բացի դրանից այն ինքը դեն ընկերությունը պետք է փակեր, նաև ուրեմն տարբեր ապավարական ընկերությունների ունեցած պարտքերը եւ նաև մասնավոր ընկերությունների մոտավորապես 750,000 դոլար ընդհանուր պարտքը։ Այս ամեն ինչը բնականաբար էլի չկատարվեցին, այդ վճարումները չարվեցին, հետո 2005 թվականին այս կոմբինատի սեփականատերը դառնում Վաթրին Investment ընկերությունը, որը արդեն ներգրավվում է որպես բրիտանական ինչ-որ ընկերություն, որը էլի ոչ մի տեղ դրա մասին ոչ մի այլ ինֆորմացիա չես գտնի ինչ-որ հանկարծնաբերական գործունեության վերաբերյալ։ Եվ արդեն 1 տարի անց 2006 թվականին կոմբինատը դառնում է Dino Gold Mining Company ընկերության սեփականությունը, որը կանադական Dundee Precious Metals Ելի օֆշորային Ջերսիում գրանցված ընկերության, չէ, Ջերսում չէ կներե, կանադական Dundee Precious Metals ընկերության սեփականությունը եւ այդտեղ արդեն նաեւ սկսում են մասնակցել ելի հայկական կանադական սպուրքի ներկայացուցիչները, որը հետագայում դառնում է նաեւ տնորեն Հրաչ Ջաբրայանը այդ ընկերության, հետո այդ ընկերությունը 2016 թվականին 15-16 թվականին խնդիրներ ունեցավ կառավարության հետ, նախորդ կառավարությունը, նույնիսկ Ջաբրայանը հիմա այս տարիների ընթացքում հետագա հեղափոխություն հետո հարցազրույցներ տվեց, որ իրենից կոնկրետ օրինակ Հովիկ Աբրամյանը ինչ-որ գումար ա ուզել, որ մուծի դեսից ֆոնդին, որպեսզի ձեր հարցերը լուծենք, ինչ-որ 5 միլիոն դոլար եւ այն եւ այլն։ Ի վերջո իրանք 2016 թվականին երևի ստիպված ընկերությունը վաճառեցին օֆշորային Ջերսիում գրանցված, բայց ռուսական Պոլիմետալ ընկերությանը, իսկ այս Պոլիմետալն էլ արդեն 2018 թվականին 55 միլիոն դոլարով այդ նույն ձեռնարկությունը վաճառեց մեկ այլ կրկին ռուսական ծագման Կիպրոսային օֆշորային գոտում գրանցված Չարատ Gold Holding ընկերությանը։ Մի քիչ ռուսական մասնակցությամբ, բայց ոչ միայն ռուսական։ Հա, ոչ միայն, բայց հիմնականում ռուսական, հա։ Հա, եւ մի քանի բան եմ ըստեղից ուզում դուրս բերել, որ կարևոր է այլի հիշատակել։ Ուրեմն այդ մանավանդ սկզբի մասնավորեցման տարիների ժամանակ անհերատես ձևով այս կառավարությունը անընդհատ մասնավորեցման պայմանագրերում նաև պարտավորություններ դիմում, ասում եմ, այն նախորդ պարտքերը երբեմն եղել է սովետական տարիներից ձևավորած պարտքեր, էլեկտրաէներգիա, ես չգիտեմ ինչ, հազար մի տեսակ, այսինքն ուրեմն այդ պարտքերը դնում է այս նոր սեփականատերերի վրա, բայց գին չի, այսինքն ինքը փողել չի վերցնում, ստացվում է, որ ոնց որ ջրի տեղը այդ բաները ունեցվածքները տրվում են, եւ ըստ էության դա շատ խելացի, այսպես չակերտը խելացի ձևը պարտքերը ջրելու, այսա շատ կարեւոր, այսինքն ընկերությունը շատ քիչ գումար է տալիս, բայց ասում է ես ձեր պարտքերը կվճարեմ, հա, պարտքերը չի վճարում, գումարն էլ չի վճարում, վերջում 2-3 տարի հետո ընկերությունը փոխանցում են ստեղից ընդեղ։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ասել, այդ նույն օֆշորներում գրանցված լինելու բանն է։ Այսինքն Հայաստանում թերևս ավելի շատ հայտնի է, թե օֆշորային գոտիներում ամենաշատը, հա, ինչի է գրավիչ օֆշորային գոտիներում հնարավոր է եկամուտները թաքցնել, հարկերից խուսափել եւ այլ եւ այլ, բայց բացի դրանից մի շատ կարևոր բան կա, կոնկրետ երկրների ենթակայության տակ գտնվող օֆշոր այն գոտիները, դրանք ուրեմն ներդրողների պաշտպանության դրախտներ են, եւ մենք ավելի մանրամասն առանձին մի օր կխոսենք ինչ անշակում ներդրողների պաշտպանություն, արբիտրաժային համակարգեր եւ այլն, բայց ես էլ է շատ կարեւոր, եւ էլի նույն ռուսական կապիտալը օգտվելով համաշխարհային ուրեմն կապիտալիզմի, այսպես ասած, լավագույն կանոններից, ինքը էլի օգտվել է Հայաստանը ունեզրկելու այս գործընթացից։ Հա, ու կարճ ասեմ նաև Ախտալայի կոմբինատի մասին, որը որ Շամլուղի պղնձի հանքավայրն է շահագործում, այն էլ 2002 թվականին է մասնավորեցվել, ու մասնավորեցման գումարը կազմել է 200,000 դոլար, ել չեմ ասում ընդամենը, 200,000 դոլարով Հայաստանում Երևանում երևի տուն չես ասի։ Այսինքն ու դա նախապես արդեն պայմանավորված գործարք է եղել, այսինքն եղել է կնորտը հայտնի, ֆիքսված է եղել եւ այլն, եւ ամեն ինչը արվել է Metal Prince LTD ընկերությանը, որը գնել է այդ բաժնի մասը, ելի օֆշորային ընկերություն է, եւ դրա տնորենը եւ ընկերության նախագահն դա Սպյուրքայ ելի Սերոբ Տեր-Պողոսյանն էր, որը նաեւ դառնում է հետո արդեն այս կոմբինատի տնորեն։ Նա նաեւ նախկին Տիգրան Սարգսյանի, այդ նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի խորհրդականն էր, եւ հետո իր վրա քրեական գործ հարուցվեց 2004-ից 10 թվականների ընթացքում Ախտալա համայնքի տղաների
նկատախանին սերական բռնությունների ու սերական գործողությունների դրդելու բանով մեղադրանքով։ Շատ կարևոր բան կա այս մարդկանց անհատական, հա, բաների հետ կապված, որ շատ սերտ կապեր են ունեցել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Այո։ Նույնիսկ հրապարակում կա, որ ինքը նաև նախագահ Ռոբերտ Քոչարյանի հովանավորյալն էր եւ կապը ունեցել նաև հոկտեմբերի 27-ի գործի հետ, եթե հրապարակումներ էլ կան մամուլում, էլի այսպես։ Կապը ունեցել նաերի հետ, ընկերական հարաբերություններ ունեցել եւ շատ կարևոր է նաև ոնց որ այս կապերը տեսնել, այսինքն պատահական մարդիկ չեն եղել մասնավորացման գործընթացի մասնակիցները։ Եվ այլ չասած կոնկրետ Քոչարյանը ինքը անձամբ էր մասնակցում, իհարկե հետո շարունակվել է այդ պրակտիկան, պաշտոնյաները միշտ գնում էին կոնֆերանս չէ, դրանք այսպես ասած տոնավաճառներ էին, Կանադայում հանքարդյունաբերական տոնավաճառներ էին, բայց ընդհանրապես մանավանդ Կանադայում հանքարդյունաբերական տոնավաճառների մասնակցությունը ուրեմն դյուրինացվում էր Սփյուռքի կապիտալի ներկայացուցիչների միջոցով, որոնց հետ կոնկրետ Քոչարյանը շատ սերտ կապեր ուներ։ Հետագայում, երբ որ ինքը մահացավ այդ Սերոպտեր բանտում մահացավ, այո, Պողոսյանը, ու այդ ՖԱԲ կոմբինատը 100%-ով անցավ Զանգեզուրի պզնային կոմբինատի նախկին տնօրեն Մաքսիմ Հակոբյանի որդուն, Վահե Հակոբյանին, ԵՍՊԱ-ի դրությամբ, բայց ինչ որ խոսածել կա, որ նորից հերթական վերաբաշխումն է կատարվելու այդ կոմբինատում։ Վերաբաշխումը պիտի կատարվի նաև այն պատճառով, որ սարսափելի վիճակում, այսինքն արդեն երկրորդ փոչամբարը աղթալային պատկանող լցվել է, ուտեղ չկա եւ այլն։ Այդ արդեն լրիվ ուրիշ թեմա է, դրա մասին հետո առանձին կխոսենք ուրիշ թեմայով։ Ոնց է իր վաճառելու արդյունքում ձերբազատվում նաև պարտավորությունը։ Այո, ամեն ինչ, նաև պարտավորությունից են ձերբազատվում տարբեր տեսակի, այո, այդ պրոցեսներում դա է գնում։ Ու ամենախոշոր ձեռնարկության մասին էլ հակիրճ ասենք, Զանգեզուրի պնդային պանզամոլիվ դենային կոմբինատի, որը որ 1051 թվականին է դերևս ստեղծվել եւ 2004 թվականին կառավարության որոշումով ի վերջո ձեռնարկությունը վաճառվեց 132 միլիոն ԱՄՆ դոլարով։ Բայց այստեղ ուզում եմ հիշել, բայց այստեղ կան ուրեմն գնահատականներ, որ այդ ձեռնարկության իրական արժեքը գնահատվում էր այդ տարիներին, նույնիսկ այդ տարիներին այդ վիճակում 1.5 միլիարդ ԱՄՆ դոլարի շրջանակներում։ Ես պատահական թիվ չի։ Իհարկե, դա պատահական թիվ չի, որովհետև եթե մենք հաշվենք, դու հարցնում ես, այդ համապատասխան գիրք կար, որտեղ ես տեսել եմ, ուրեմն ուրվագծեր երկրամս պատմությունից կապանի մասին մի գիրք կա։ Եվ այդ գրքում նկարագրվում է գործընթացը սովետական ուրեմն ժամանակաշրջանում, հետ պատերազմական շրջանում, երբ որ պետությունը փող չուներ սովետական, ինչ ահռելի միջոցներ են ներդրվել միայն կոմբինատի կառուցման համար։ Պլյուս քաղաքը բա չնշելով քաղաքը Քաջարյանը իր ամբողջ ինֆրաստրուկտուրը զրոյից կառուցվել է քաղաք, չէ՞, մի ամբողջ։ Միայն կոմբինատի կառուցման համար սովետական միությունը Ստալինի, այսինքն օրոք, չգիտեմ որտեղից, իմ համար այդ հասկանալի չէ, ձեռքաբերել 50 միլիոն ռուբլի։ Կներեք, 500 միլիոն ռուբլի, 500 միլիոն ռուբլին են ժամանակվա համարժեքներ եւ պլյուս այդ ամբողջ բանի արդյունքում, եթե տարիները վերցնենք, մի միլիարդից ավել պետք է լիներ արժեք, այսինքն ջրի գնով Զանգեզուրը լրիվ ունե զրկվեց։ Այո, այսինքն մեր միակ փաստորեն խոշոր ձեռնարկությունը եւ խոշոր հանքավերը, որը որի գործնությունը կարող է ինչ-որ ձեւ արդարացվել, այսպես ասած, հա, Հայաստանում, որտեղ ըստեյության մյուս գրեթե բոլորի գործնությունը ոչ մի տեսակով համայրա արդարացված չի, նո համայրա ես չեմ ուզում ավելի կոպիտ ասեմ, բայց Զանգեզուրը գոնե ինչ որ ձև արդարացում է, որտեղ ինքը գոնե ունի 100 տարվա ինչ որ պաշար ունի, պատմություն կարա ունենա։ Այո, եւ նաեւ իր եկամուտները, մուտքերը, որ բյուջե է։ Բայց այստեղ մի կարևոր բան եմ ուզում նշեմ, որ այդ տարիներին կառավարող թիմը Ռոբերտ Քոչարյանի ղեկավարությամբ եւ հատուկ իր գլխավոր խոսնակ այն ժանակ Կարեն Ճշմարիտյանն էր, ինչ են իրաց գլխավոր հիմնավորումը, որ այ հիմա Ժորժ ջան Պղնձի համաշխարհային գները կնվազեն եւ մենք հետոնթապես չենք կարողանա ոչ մի բան ոչ վաճառել, ոչ էլ կոմբինատը վաճառել, ոչ էլ մնացածը, դեռ պետքա շտապ վաճառել այս կոմբինատը, որբիսի մենք կարողանանք հիմա պրծնենք այդ ոնց որ ասած այս բանից, այս բերից մեր վրայի։ Բայց երբ որ մենք նայում ենք ինչ եղավ հետո, սա նույնպես պետական քաղաքականության եւ որոշումների կայացման մեխանիզմի մասն է խոսում, այսինքն 2-3 հոգի իրանք որոշում են, թե պղնձի գները ինչ ա լինելու, եզրահանգման են գալիս, դան են դասում են որպես վերջին ճշմարտություն եւ դրանով հիմնավորում են այս գործարքը։ Նայում են գներին եւ ինչ ասացում, 2002-2004 թվականին պղնձի 1 տոննան արժեր 3000 դոլար, այդպիսի գին եղել է մենակ 2008 թվականի են համաշխարհային խորը ճգնաժամանակ մի 3 ամիս, իսկ ընդհանուր առմամբ գինը եղել է 6.5-ից
$6,000-$6,500 միջին լինը, իսկ եղել է մինչև $9,000, իսկ ներգապային կրկին $10,000 շրջանակներում է մի տոննա իգնեսկին 3 անգամ բարձրացել է գինը ի հակառակ իրենց պնդումների եւ այսպես կոչված շատ ասենց գիտունիկ տեսկով արտահայտված կանխատեսումների։ Ուզում ասեմ, ինձ ասացիք, հիշեցի նաեւ Ագարակի կոմբինատի հավերժ, այսինքն հավերժ անվճարունակ լինելու հարցը։ Այո, անդադ իրանք վնասով են աշխատել, երբ որ անընդհատ իրանք եւ կորզել են եւ թափել են թափոնները Արաքսգետի եւ այլն, եւ նաեւ այստեղ այդ մանիպուլյացիաներն են, էլի անընդհատ առաջ գալիս, նույն Սոտկի հանքավայրը առաջին իր գեոպրոմայնինգի ձեռքբերելուց հետո գրեթե 5-6 տարի վնասով աշխատել են։ Վնասով աշխատա, այո։ Լիցենզիա չի ունեցել, որ սարսափելի հարցակով։ Այս դեպքում ինքը միշտ վնասով է, միշտ հարկային վնաս է ցույց տվել, շահութարկ, այսինքն շահութ գրեթե չի ստացել, այս վերջի 2-3 տարին, որ ոսկու գինը կտրուկ թանկացավ, արդեն մի քիչ որ հարկերը շատացել է, բայց Զանգեզուրի պետական կոմբինատի հարցը վերջացնելու համար նաև մի հատ վերջացնենք, որպեսզի չնայած այն ժամանակ, երբ որ սեփական շուրերին հիմնական բաժնետերը դարավ գերմանական քրոնիմետ ընկերությունը մոտապես 75%-ով, մնացած 10-25%-ը բաշխվեց հայկական, այսպես ասած, պաշտոնալների եւ օրիգարխների միջեւ, բայց ամեն դեպքում միշտ շրջանառվել է խոսակցություններ, որ դրա հետևում կանգնած են լուրջ բարձրաստիճան պաշտոնյաներ, ամենաբարձր մակարդակի, եւ իրենք ունեն սվերային բաժնի մաս, որը նաև ապացուցեց նրանով, որ 2018 թվականի մայիսի դեպքերից հետո արագ-արագ տեմպերով սկսեցին փոխվել բոլոր բաժնի տերերը, արագ փոփոխություններ կատարել, եւ ամենակարևորը գերմանական քրոնիմետ ընկերությունը, որը որ 15 տարի ոչ էր մտածում իր բաժնի մասը վաճառելու մասին, պղնձի ամենաբարձր գների պայմաններում որոշեց իր բաժնի մասը հանգարս վաճառել։ Հետ վաճառել, այսպես ասած։ Ես համոզվում եմ, որ ուրեմն այդ ընկերության Պիլարսկին, հա, ուրեմն տնորենը եւ նաեւ այդ ընտանիքը, որ կառավարում է ընկերությունը, սեփականատերեր է, իրանք ուղղակի քող են եղել, այսինքն իրանք ներքո է կատարվել ամեն ինչ, եւ պարզապես որոշել են այդ ժամանակահատվածից հետո այլևս չմասնակցել այդ ֆարսին։ Ես հատուկ Բայց ինձ վախենալով ինչ-որ բաներից, բացահայտումներից։ Իհարկե, այդ տարիների ընթացքում, այսինքն ինչքան մենք բնապահպանական ակտիվիզմով զբաղվում ենք, միշտ փորձել ենք գերմանական աղբյուրների, պետական ուրեմն բաների միջոցով հասկանալ, թե այդ Պիլարսկիների ընտանիքի ուրեմն հայտարարագրերում եւ այլներում ինչ կա, գրեթե ոչինչ հնարավոր չի եղել այսքան տարիների ընթացքում բան անել, այսինքն դա, քանի որ այդ ընտանիքի սեփական ցուն եղել է զուտ անհատական, բաց ուրեմն բաժնետիրային չի եղել եւ այլն, հնարավոր չի եղել որևէ տեսակի ինֆորմացիա ձեռք բերել։ Ես երբ որ պապղնձի գների մասին ասեցի, Ագարակի այդ վնասովն էլ աշխատել է, հիշեցի, ուզում էի ասել, որ այդ ֆինանսական ճգնաժամի տարիներին, COVID-ի ճգնաժամի վերջին տարվա ընթացքում այս ընկերությունները անընդհատ մեր փողերից ստացել են պետական աջակցություն, իբր ճգնաժամը հաղթահարելու համար։ Ես դա էլ շատ կարևոր, որ այս ամբողջ գործընթացը, այդ ունես զրկման գործընթացը անդադար է։ Շարունակական է, այո, ինքը։ Ու հիմա ամփոփելով մենք ուղղակի ուզում ենք ասել, որ այս մենք ուղղակի մի 2-3-4 դեպքի անդրադարձանք, բայց իրանք բազմաթիվ են, ու այդ մասնավորման այդ ունեզրման process-ները շատ ակնհայտ են, եւ հիմա հարց առաջանում, արդյոք արժի նորից հետ վերադառնալ այդ 15-20 տարի հետ ու փորձել բացահայտել այդ ամեն ինչը, թե ուղղակի խաչ քաշել այդ ամեն ինչի վրա եւ ուրիշ ճանապարհ գտնել այս խնդիրը լուծել, որովհետեւ ի վերջո դա ունի զրկվելա ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, նաեւ որպես պետություն, պետությունը նաեւ ունի զրկվել, որովհետեւ մենք զրկվել ենք այն իրական եկամուտներից, որոնք մենք կարող ենք ստանալ, եթե մենք ճիշտ կառավարենք այդ այսպես կոչված ռեսուրսը, հա։ Ես կարծում եմ երկուսն էլ պետքա տեղի ունենա, եւ մանավանդ հաշվի առնելով միջազգային զեկույցները, մասնավորապես 2008-ից 18 թվականներին միջազգային գլոբալ ֆինանսական ուրեմն հոսքերի վերլուծությունը ցույց է տվել, որ Հայաստանից ապօրինաբար արտահոսել է $10 միլիարդ չափով գումար։ Միայն 2008-ից 18 թվականները, Քոչարյանի տարիները դեռ չեն էլ հաշվել, չեն էլ կարողաց
ցածել երևի գտնեն։ Սա շատ կարևոր բան է եւ երկրորդ ինչի եմ դա ասում, երկրորդ նաեւ էլի միջազգային լուրջ հետազոտությունը, որը ցույց է տվել, որ միջազգային վարկավորման, հա, այսինքն համաշխարհային բանկի եւ այս բոլոր ֆինանսական հաստատությունների վարկավորման արդյունքում պիտի որ Հայաստանը տնտեսական աճ ապահովեր, զարգանար եւ այլն եւ այլն, այս վերջի 30 տարիների ընթացքում բնականաբար ոչ էլ զարգացել, ամենք միշտ ունենք շատ վատ կենսամակարդակ, բայց հետազոտությունը ցույց է տվել, որ ինչքան վարկերը տրվել են, դրան զուգընթաց Հայաստանից արտահոսել ափող օֆշորային գոտիներ եւ հստակ եզրակացություն են անում այս փորձագետները, ինչ արդյունք պատրաստված համաշխարհային ուղակի տարբեր եղանակներով նորից այո, որ միջազգային որոշակի կերպով զարգացման օգնություն կոչեցվել, դա էֆեկտիվ չի եղել եւ ինքը յուրացվել, այսինքն ամբողջությամբ այդ գումարների շորթումներ ա տեղի ունեցել։ Այսինքն համաշխարհային բանկը վարկով ծրագիր է արել եւ այդ փողերը շորթվել ու հոսել են մի կարևոր բաներ եմ ուզում ասեմ։ Հա, այդ շատ կարևոր բան ես ասում, բայց ես մի կարևոր բաներ եմ ուզում ուղղակի ասեմ։ Ես ուզում եմ խոսքս ավարտել ինչի, որովհետեւ մեր վզին դրված արտաքին փակելու հարցը, եւ եթե մենք չկարողանանք ցույց տալ, որ այդ արտաքին փակը, երբ որ դուք մեր վրա հաշվում եք, բայց մենք չենք էլ օգտագործել, նպատակային չի էլ ծառա այլ այդ արտաքին պարտքը ապօրինի ա դառնում մեր համար։ Մենք ինչի՞ պիտի վճարենք մի բան, որը վաղուց նստած է։ Մենք պետք է փորձենք այս բոլոր այս գործընթացների միջոցով դա ապացուցենք իրականում եւ իհարկե նաեւ համաշխարհային այդ կազմակերպությունների եւ ֆինանսական կառույցների արչեւ այդ հարցը դրվի, որ բացեն դուք մի համակարգ եք ֆինանսավորել, որը որ ըստ էության հետո տարբեր եղանակներով այդ նույն գումարը դարձրել է սեպական բարգավաճման կամ հարստացման աղբյուր։ Ուղղակի ես մի բան եմ ուզում այստեղ ավելացնեմ այս կոնտեքստում, որ հիմա Զանգեզուրի պանզանային կոմբինատի այս վերջերկու տարվա փոփոխությունների արդյունքում նորից ռուսական կապիտալի լուրջ ներհոս կա երևում եւ ռուսական մինիստր, էլի Պուտինի մոտիկ ընկեր եւ այն եւ այլն, ինչ որ մեկը ձեռք է բերել 12.5%, եթե չեմ սխալվում, բաժնի մաս։ Բայց ես ուզում եմ մի ադել բան այստեղ ասել, մենք խոսեցինք այս նախկինում հանկարծնաբերական ձեռնարկությունների մասին, բայց մենք նաեւ անկախության տարիներին ենք բացել նոր հանկավայրեր, այսպես ասած, եւ ձեռնարկություններ նույնիսկ, հա, բայց այստեղ ուղղակի չենք խորանում դրա մեջ, ուղղակի մի բա նախադասություն ուզում ասել, անխտիր բոլոր այդ բացված հանկավայրերը, մետաղական եւ ձեռնարկությունները, որոնք որ բացվել են վերջի 20-25 տարվա ընթացքում, դրանք ծախողել են, այսինքն իրենք բոլորը ծախողվել են։ Եվ տնտեսական պրոյեկտ, եւ որպես սոցիալական պրոյեկտ, եւ որպես այսպես ասած հարգեր տվող պրոյեկտ, բոլորը ծախողել են անխտիր, չկա մի օրինակ, որը որ ապացուցի, որ այդ գործընթացը ասենք օրինակները, Թեղուտա, Արմանիսը, Թեղուտա, Արմանիսը, ուրեմն Սյունիքի բաները, Սյունիքի 3 հանկավայրերը, ասենք այնտեղ կա Լիշկվասը, մյուսը 3-ը, 4-ը, Թուխմանուկը, ու եւ այլն, ասենք մի 7-8 օրինակ մենակա, նույն այդ Հանկասարի հանկավայրը, որը որ էլի ԶՊՄԿ-ի վրա էր վաճառել հայտնի Լիսկան, այսպես ասած, դրա մասին մենք հիմա չխոսեցինք, բայց ասենք այդքան մաներ մասին մենք չխոսեցինք, որ ասենք 47 միլիոն դոլարով Լիսկան վաճառում մա այդ բանը ՍՊՄԿ-ին, հետո բազմոր այնտեղ պաշար չկա, որպեսզի շահագործեն, ասենք, ու դրա մասին ոչ մեկը արդեն չի էլ խոսում, մոռացել են ընդհանրապես, որ այդ ինչ գործարք է, այդ ինչի համար է արվել այդ գործարքը, հետո այդ 47 միլիոն դոլարը ուր գնաց, ում հաշվին գնաց, ոնց է հայտնվեց ընդհանրապես այդ 47 միլիոն դոլարը եւ այլն։ Ու պատկացեք, ինչքան այդպիսի թվեր կա, որովհետեւ մենք ոչ տեղյակ ենք, ոչ էլ այսօր կարող ենք իմանալ։ Քոչյան աննշած շոշափեցինք, բայց արդարության համար նաև ասենք, որ օրինակ նույն Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի հետ փող կապակցված բազմաթիվ, ասենք, ջազվեի տնօրենի կամ ջազվեի աշխատակցի անունով սեփականություններ, դաշնեմասեր կան տարբեր հանքավայրերում, դա էլ առանձին կազմ է, բայց ես ուզում եմ ամփոփել նրանով, որ մենք պատմական, հա, այսպեսի ծանր փուլում ենք, հա, իբրև երկիր գտնվում եւ նախաշեմին ենք ընտրությունների եւ այս ընտրությունների այս նախընտրական քարոզարշավին մասնակցում են մարդիկ, որոնք մեր նշած թեմայի ուղիղ մասնակիցներն են եղել։ Քոչարյանից բացի Վահե Հակոբյանով, որ նախկին Սյունիքի նախկին մարզպետներ եւ ԶՊՄԿ-ի եւ Տիգրան Արզականցյան։ Նույն Տիգրան Արզականցյանը, որի աբսուրդ պաստառներ ամբողջ
ամբողջ քաղաքն են գրավել։ Այս մարդիկ, այս ունեցած կողմերը Արամ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանի եղբայրը, իհարկե մետաղական հանքավայրեր չի, բայց ինքն էլ ունի հանքավայրի, շահագործում է, իրականացնում ազբեստի գործարանումը, բաժնետեր եւ այլն, այսինքն այս ամբողջ բաները խառնվել են իրար այս։ Եվ ՀՀԿ-ն իր ամբողջ խմբով։ Իս նորերի մասին էլ բան չգիտենք դերևս կներես, թե վերջի 3 տարում իրանք ինչ մասնակցություն են ունեցել այս գործընթացին, որովհետև հիմա երբ որ նայում ենք գործընթացներին Լոռիում եւ այլ տեղերում, տեսնում որ նոր կազմակերպություններ են հայտնվել, որը արդեն դերևս պարզ չի, թե ովքեր են, այսպես ասած, կուրատորները։ Որոշ դեմքեր հայտնվել են, այսինքն օրինակ հայտնի կոռուպցիոներ դրա համար բանտարկված Վազգեն Խաչիկյանն է հայտնվել, նախկին Սևանից մի հատ նախկին պատգամավոր կար, ՀՀԿ-ական նա է հայտնվել։ Այո, ուրեմն ի՞նչ է, ի՞նչն է այս մեր թեմայի ամենակարևորը, ամփոփումը, որ հանրային սեփականության ունեզրկումը տեղ ունեցել անպատիժ։ Այո։ Եվ հիմա այդ մարդիկ, անպատիժ մնացած մարդիկ շարունակում են քաղաքական մեզ, հա, իշխելու քաղաքական հավակնություններով շարունակել հանդես գալ, եւ մենք պարզապես պետք է աչալուրջ լինենք եւ շարունակենք խոսել, միշտ պետք է վերհանել խնդիրները եւ պայքարել արդարության համար։ Եղավ, շնորհակալություն։ Քեզ էլ։